Անջան, բարի լույս է։ Բարի լույս Դավիթ, լվացվի արի նախաճաշենք։ Բայց ես բանը հենց Վերջացրու, հա, հո դու Ալբերտը չես, որ դրսում հողերի հետ խաղում է, հետո գալիս է լավաշ ուտում, լվացվի արի։ Բարի լույս իմ արևոտ Աննա։ Մեգի դու այսօր հաստատ ժամադրության ես։ Այո, ու պետքա շատ շքեղ տեսք ունենամ։ Շատ լավ, դե նստի ձվածեղ ուտենք։ Աննա, ես քեզ ասում եմ պետքա շքեղ տեսք ունենամ, դու ասում ես ձվածեղ ուտենք։ Մի հատ շորիկ ունեմ ու մտածում եմ դիետապահեն, որ մեջը մտնեմ։ Դավիթ, ինչ։ ես որ իջնում էի ներքև, դու նոր մտար լոգասենյակ։ Էս ինչ արագ լվացվեցիր։ Լսի, տղա, ես չեմ հասկանում, դու ատամ չես լվանում։ Լվանում ես բանը մեկ Մի արդարացի։ Գնա ատամ լվա։ Դասակ, ողջույն։ Բարի լույս։ Ողջույն։ Գոր, ես կարող եմ գումարդ վերջացելա որոշել ես անցումի տակ երկես։ Շատ ծիծաղալու էր։ Հա, բայց ծիծաղալի չէր։ Ուսումնական տարվա ավարտին մեծ համեր կա լինելու։ Ուս խորհրդում իմացել եմ, որ ես երգում եմ, կանչել են, որ մասնակցեմ։ Այսօր փորձի եմ։ Երեխեք, մագնեզիումի կարբոնատս է վերջացել, այն որ քսում եմ ձեռքերի շտանգա բարձրացնելուց առաջ։ Բա այդ դեպքում ինչ է ձեռքը տանուր։ Քո դարակում ինչքան պուդրակար վերցրել եմ, հուսամ դեմ չես։ Այսքանից հետո եթե նույնիսկ դեմ եմ անուշ ինչ որ բանա փոխվելու։ Ապրես։ Ուրա։ Հեսա կհայտնվի։ Ծվածեղ։ 4 ձվով։ Ֆու, ես ինչ անկապ նախաճաշ ենք անում։ Յոկ։ Ինչ եք տեսնում, քաշը քանի չի բրտե։ Աբուլիկ, մամայի բալա, մաման քեզ համար նվեր ունի։ Լավ էլի մամ ասել եմ, չէ ինձ մամայի բան։ Ինչ նվեր։ Samsung Galaxy S26 Ultra վերջի մոդելն է։ Ապրես մամ ջան, դու ամենալավ մաման ես, որ պապան կարար ընտրել իմ համար։ Ինչ եք տենց նայում։ Ձեր համար էլ նվեր ունեմ։ Դուք էլ եք էլի մամայի բալաներ։ Դու։ Վերցրեք։ Հա ինչ։ Բա հո ձեր համար հեռախոս չէի առնելու։ Կգնաք Mobile Center, ինքներդ էլ կառնեք։ بنکفم من خره میکنی هوکو شطر بینن چی اوزم جنر نوی نربو گنکو کنوزونه تهانس نسک سالالا چون من نسستان لیکوید مامایی بالا ترسون تدانه مامایی بالا رادار گربانه مامایی بالا زیر هر بوه مامایی همه Ես պլացի վրա Ուզում եմ անհամբեր լսել մի հրաման Որով կասեն գնում եմ դու ու երջապես կառնեմ ես քուն Սպասում է տանը մաման Թողնել ազատ
էլ չկա ոչ մի նարած Ողջ մին դասակ կհիշեմ քեզ միշտ իմ բանակ Գորջան, ասում կարող է ամեն օր գաս դե փորձ անես, որովհետև այս միակ դեպքն է, որ Էլենից դե չի, բայց այսքան մարդ է հավաքվել։ Հիմա դասի եմ, մյուս դասամիջոցին էլի կգամ Արի, հա։ Գոր, բայց մի բան ասեմ, ես տենց էլ չհասկացա այս երգը ինչի մասին էր։ Ուվալնատ լինող դեմբելի Հա, բայց մեկը չհասկացա։ Դավ, ես էլ կեր։ Հավաճելի, ես ես մեկը հլը չեմ վերջացրել։ Ոչինչ կեր, Մովենփիկը շատ օգտակար է, դասերից առաջ ուղեղը կսկսի լավ աշխատել։ Համալ ես էլ նորմալ առեպուլ կանեմ, պետք է։ Որոք է։ Լսի, գիտես այսօրվա հանդիպման ուզում եմ այս դեղին շորիկս հագնեմ։ Սա շատ բախտավոր շորիկ է։ Սրանով մի անգամ Համարյա Սորջանի Բեկյանն եմ կպցրել։ Համարյա Սորջանի Բեկյաննովա, Կարապետյան Մոսոն։ Լավ Անուշ, դու չես հասկանա։ Դավիթ ջան, որ դուրը թակում ես, սպասի գոնե ասենք բաց է։ Որ տենց մտնում ես, կարող է իրոք բաց տեսարաններ հանդիպես։ Կներես, ես ուղղակի շատ լարված եմ։ Էլի համասարանի մոտի շներն են հարցակվել վրետ։ Չէ, Կատուները։ չէ, Անուշ, մի րոպե, ինձ ուղղակի խորհուրդ ա պետք։ Գրպանումդ երշիկով բուտերբրոդ մի պահի ոչ մեկ էլ չի հարցակվել։ Անուշ, լավ էլի։ Թող մի հատ բացատրի հասկանանք։ Անան ձեր ընկերուհին է, ճիշտ է։ Այսինքն դուք իրար հետ մոտ եք, ճիշտ է։ Ու հաստատ կա, հասկացա։ Խնդրում եմ, ասեք հասկանամ ինչ անեմ, որ ինքը հասկանա, որ ես իրան մենք Կախել, հա։ Որ դու իրան սիրում ես։ հա Դավիթ, լսի, աղջիկները շատ ռոմանտիկ են։ Կարաս օրինակ 101 հատ վարդ նվիրես։ Կամ բանտիկով կապած մեքենա։ Լսի, գիտես սերենադն էլ վատ միտք չի, կարաս սերենադ երգես։ Այ սերենադը շատ լավ տարբերակ է։ Հենց այդպես էլ կանեմ։ Ապրեք։ Քձիպ։ Այսքան թվարկածներից ամենաեժան տարբերակը ընտրեց։ Հասցնում եք։ Այո։ Իսկ սեպտեմբերի 22-ին Արցախահայոց 10,000-անոց զորագնդով Գանձակի մոտ միանում է Վրաց Վախթանգ 6-րդ թագավորի բանակը։ Դե ինչ, այսօր այսքանը։ Կհանդիպենք մյուս դասին։ Աննա ջան, դու մի րոպե կսպասես։ Իհարկե։ Աննա ջան, իմ աղջիկ, դու շատ յուրահատուկ աղջիկ ես, և ես քեզ առաջարկություն ունեմ անելու։ Իսկ ինչ առաջարկություն։ Դա կիմանաս դասերից հետո։ Կգաս իմ լսարան, որ ոչ ոք մեզ չխանգար։ Я солдат, я не солдат, ты у меня под глазами я сам не видел, но мне так сказали, я солдат, и у меня нет башки, мне отбили ее сапогами. Я комбат орёс, разорванный рот у комбата, потому что граната белая вата, красная вата не лечится. Որ իմանայի կենթանի երաժշտություն այսքան կլիենտ ա բերում, ես էլ մի բան կսովորեի նվագել։ Мама, залечи мои раны, я солдат, солдат забытый богом страны, я герой, скажите мне, какого романа вы? Գորջան, մի հատ էլ նվագի էլի, հեսա Աթենքի Գաուդա պանրով ու վիենական նրբեշիկների նոր պարծան գալիս է, որ վաճառեն փող աշխատեն։ Ստաշս հոգնում եմ, մյուս դասամիջոցին։ Գոր, ինչ շտապ պիտի օգնես։ Էլի շներ են հարցակվել։ Ոյ, լավ էլի, Գոր, լավ էլի։ Մի անգամ մի հատ բան եղել անընդհատ հիշացնում եք։ Շուն, մի նվագի Գոր։ Ինչ ա եղել։ Արի գնանք տուն ամեն ինչ կբացատրեմ։ Դենգի առաջ։ Ես կգնամ առաջ։
Գեր։ Գագոհոպարն է Ամերիկայից։ Հա, հոպարս։ Մեկը ինչ ես բարբի պրիոմներ անում։ Ուվանուս չգիտեմ։ Այս շորիկս եմ ուզում հագնեմ, բայց ոնց որ չաղացել եմ, ցեպը չի բարձրանում։ Դու էլ ուրիշ բան հագի։ Ուզում ես իմ շորից մի բան վերցրու։ Չէ, Անուշ, չեմ ուզում առաջին հանդիպմանը Ռիփսիմե Խուրշուդյանի դեմքով շորիկ հագնեմ։ Հա, բայց ես Ռիփսիմե Խուրշուդյանի դեմքով մենակ մայկաներ ունեմ։ Անուշ, քո մայկան որ հագնեմ, ին վրա շորիկ կլինի։ Ու ինչի, այսքան չաղացա, գոնե 2 կիլո նիհար էի։ 2 կիլո։ Դրանից էլ հեշտ բան։ Լուրջ ես ասում, Անուշ։ Ոնց կարամ շատ արագ նիհարեմ։ Պարապելով։ Չէ, բայց դուք պատկերացնում եք ինձ նման բան է առաջարկել։ Ստահակ, սրիկա, լկտի, դատարկ ապորտ, սանձարցակ։ Աննա, մի հատ կլինի այդ հոմանիշներիդ բարարանը փակես, հանգիստ ասես ինչա կատարվում։ Այդ Հարությունյան այդ դատարկ ապորտ ինձ ասաց, որ դասերից հետո գնամ իր լսարան։ Ինչի։ Հակել եք իրար կանչումա որ ծեցի։ Վայ չէ, Անուշ, ասաց, որ ուզում է ինձ ինչ-որ առաջարկություն անի, հաստատ ինչ-որ անբարոյական բան կա մտքին։ Լավ, Աննա, քեզ ինչ պետք է առաջարկի։ Դե, ուզում եմ ասեի, այդ դատարկապորտին տեսնում ես։ Գիտես ինձ նույնիսկ ինչ ասեց։ Ինչ։ Մերմս էլ չի պտտվում, իմ աղջիկ։ Լավ է։ Աննա, Դավիթը քո համար գորով սերենադ է նվագում։ Ինձ ընդհանրապես հիմա չի հետաքրքրում, Անուշ։ Ես գիտես ինչ կանեմ, կգնամ Ցնցուղյանի մոտ եւ ամեն ինչ կպատմեմ։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ կամա... Գոր մի րոպե։ Ինչ։ Ախր Աննան Երևանից չի։ Աննան Արմավիրից է։ Հասկացա։ Արմավիրի սիրուն աղջիկ, ունքերդ կամա... Գոր մի րոպե։ Աննան Արմավիրից է, ու Արմավիրում լիքը սիրուն աղջիկներ կան։ Ու Աննան պիտի հասկանա, որ ես կոնկրետ իր մասին եմ երգում։ Կարող Արմավիրում շատ են սիրուն աղջիկները, բայց դժվար մեր աղջիկների սենյակում շատ լինեն արմավիրցի աղջիկները։ Գոր։ Լավ։ Արմավիրցի սիրուն Աննա, ունքերդ կամար։ Հասկացա։ Ժամին նայել եք։ Հա, նայել ենք ուղիղ ցերեկվա 1:30 Բա որ այդքանը գիտեք ինչի եք աղմկում։ Դուք չգիտեք, որ իմ սերիալի 218-րդ սերիայի երկրորդ կրկնության ժամն է։ Թողեք հանգիստ նայեմ էլի։ Դիկին Սվետա, ուղղակի Անուղակի։ Քոլեզով ասեմ, որ հասկանաս։ Հավսար։ Զգաստ։ Հետարց։ Քայլով մարշ։ Քեզ էլ քոլեզով ասեմ։ Դիրի տեղից այդ տղա։ Չեն կանգնում եկի շարունակում են կքանությունները գնաց։ Մի րոպե։ Չեմ հարցնում ինչ եք անում ու ինչի համար, ինչ անում եք լավ եք անում։ Դուք ավելի լավ ասեք ես ինչ անեմ։ Տիկին Սվետան չթողեց որ սերենադ երգեմ Աննայի համար։ Դավո, Աննան, խառնա։ Իքը հիմա Անուշ բացատրի։ Աննան գնացել է համալսարան Ցնցուղյանին բողոքի։ Հարությունյանն ուզում էր իրան կպցներ։ Այսինքն ոնց կպցնի։ Ուզում էր Աննայի հետ լսարանում մենակ մնար։ Անուշ ես լավ գիտեմ ինչա նշանակում կպցնել։ Անուշ, ինչի չեմ նիհարում։ Անուշ, ինչ ես ջերմաստիճանը բարձրացնում։ Քեզ հիմա քրտնել է պետք։ Գնացինք ավելի ինտենսիվ։ Կքանությունները։ Չեմ կարում, Անուշ։ չի բացում։ Չէ, երևի քնած է։
Պարոն Ցնցուղյան, Սխալվում ես։ Յոգուրտ ա ուտում։ Քնած էր կես ժամ առաջ։ պարոն Ցնցուղյան, ես ձեզ հետ ուզում էի խոսեի։ Դավթյան, ամեն սեմեստրի վերջում նույն հարցով ես գալիս։ Չէ, մենք քեզ չենք տեղափոխել վճարովի հանգիստ։ Չէ, պարոն Ցնցուղյան, ուրիշ հարցով է։ Բայց հաստատ չեք տեղափոխել, չէ՞։ Ասա ինչ ա եղել։ Պարոն Ցնցուղյան, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր պատմության դասախոս ընկեր Հարությունյանը իրեն ավելորդություններ է թույլ տվել։ Ինչ ավելորդություն իրեն պետքա թույլ տա պատմության դասախոսը։ Տիգրան մեծին անվանելա Տիգրան շատ մեծ։ Չէ, անձնական ավելորդությունների մասին է խոսքը։ Նա ասաց, որ դասերից հետո ուզում է ինձ հետ առանձին մնալ, երբ որ ուրիշները չիմանան, կանչեց իր լսարան։ Ճաշակները շատ տարբեր են։ Արի, գնանք ես իր հետ կխոսեմ, արի։ Մերսի շատ։ Ինչ ես փրվել այդ դրապկա։ Անուշ, երբ որ քեզ ասում էի ինձ պարապացրույ, համել նկատի չունեի, որ վիրավոր ես։ Հա, բայց այդ վիրավորանք չի։ Մեր մարզիչը մեզ միշտ տենց է ասում։ Հա, էլի վիրավորանք է։ Չէ, Անուշ, ես էլ ուժ չունեմ, չեմ կարա։ Ավելի լավ է ուրիշ շուր կհակնեմ։ Էլ չլսեմ այդ խոսքերը։ Դու կյանքում տեսել ես Ռիփսիմե Խուրշուդյանը հանձնվի։ Ռիփսիմես եթե նույնիսկ չկարողանա նիհարել իր ուզած երեկոյան զգեստը հագնելու համար, այնքան կլայնացնի այդ զգեստը, որ կկարողանա հագնել։ Նենց որ վեր կաց, դեռ 100 հատ ժիմ ունես անելու 50 հատ պրես ու գանտելի վարժություն։ Վեր կաց։ Լավ, Անուշ, համոզեցիր։ Այդ դեպքում ուշադիր կլինես, որ ինձ տեղից հիվանդանոց տանեն, անպայման շորիկով լինեմ։ Պրես ենք անում, դավայ։ Մեգի, հիմա էլ քո համար են սերենատ նվագում։ Եթե Բուգատիով տղա չի ու սիմֆոնիկ նվագախումբը չի հետաքրքրում։ Չէ, աբոնա գոր նվագախմբով։ Առավել ևս չի հետաքրքրում։ Մի սիրուն աղջիկ ես դու Մարգարիտին, բայց սիրտդ ոնց որ լինի պրես գրանիտ, ես կամա որ քեզի սիրեցի, կամ ուսնանանք եթե մաման թողի։ Մարգարիտ, քեզ ասում են կարճ մեգի երազնես տղեկի մի հատ իմ կոմթեքի արի վրես։ Չհասկացա։ Մամ, Էդ ում համար ես երգում, Աբուլիկ։ բանի Աննայի։ Բա ինչի երգիդ մեջ մի հատ Աննայի անունը չտվեցիր։ Մանջան դե նայ էլի ես ոնց որ չեմ ուզում էլի որ Աննան իմանա որ իր մասին եմ էլի երգում ոնց որ բան եմ ամանչում եմ։ Աբուլիկ տղա, քո մաման երեք չի ծնվել է։ Դու չես կարա ինձ կիթառի լարերի վրա պտտես։ Ուրեմն լսի։ Այսուհետ իմ տանը գործում է գրաքննություն ու ցանկացած սերենադի տեքստ պետք է անցնի իմ ցենզուրայով։ Հասկացաք։ Ճիշտ այդպես։ Հա մամ։ Սենց բան կլինի։ Չեք թողնում մարդ հանգիստ իր սիրիալը նայի։ Աբուլիկ, այն ղեջ Հենրին ընկել է հիվանդանոց։ Այն Անգելինան էլ արդեն 3 օր նստած է այգու մեջ սպասում է, որ Հենրին գա, սա չկա, հոգ չկա։ Ինչ եք վրս նայում այդ ացերվեք տեղից։ Հարակացրեք։ Երցնցուղյան, ինչ-որ բան ա պատահել։ Էդ դու պետք է ասես Հարությունյան, ինչ-որ բան ա պատահել քո անձնական կյանքում, կնոջիցդ բաժանվել ես։ Չէ, դեռ։ Բա որ չէ, ինչ գործ ունես մեր ուսանողուհուն հրավիրում ես լսարան դասերից հետո ինչ-որ կասկածելի առաջարկություն անելու համար։ Եվ ինձ ասել է իմ աղջիկ։ Ինչ բարքեր են Հարությունյան, ես թույլ չեմ տա, որ մեր համասարանում դասախոսների ու ուսանողների միջև սենց հարաբերություններ ձևավորվեն։ Բախտդ բերել է, որ ռեկտորը հիմա Շվեյցարիայում է դահուկաբանության եւ գլինտվեյնագործության ինչ-որ դասընթացների։ Սա թուրի մատչուն այն Երցնցուղյան։ Այս այդ առաջարկությունը չի, ինչ որ դու ես մտածում իմ աղջիկ։ Ինձ կլինի իմ աղջիկ չասեք։ Երցնցուղյան, Աննա մեր ֆակուլտետի լավագույն ուսանողն է, եւ ես նրան հրավիրել եմ Իտալիա։
Տեսնում եք ընկեր Ցնցուղյան ինձ ինչ առաջարկություններ է անում։ Մի րոպե, կասեք ինչի համար Իտալիա։ Ամեն տարի մենք արշավախմբով գնում ենք Իտալիա եւ իրականացնում ենք պեղումներ։ Եվ մտածում էի, որ այս տարի էլ Աննան մեզ միանա որպես պրակտիկանտ։ Ահա, տեսալ, պաստորը սխալ էր հասկացել ընկեր Հարությունյանին։ Ահա, կներեք ինձ էլի ընկեր Հարությունյան։ Գետինն եմ մտնում։ Ոչինչ, ընկեր Հարությունյանը գետնի տակից նենց բաներ է հանել, որ քեզ կհանի ու կհանի։ Խնդիր չկա Աննա ջան, սա թուրիմացիներ։ Եթե դեմ չես, առաջարկը ուժի մեջ է։ Այս համար մեկնենք Իտալիա։ Չէ, ինչ դեմ մեծ սիրով ընկեր Հարությունյան։ Դե, կոնֆլիկտը համարենք հարթված։ Այլասերված, չես էլ ամաչում, հա? Ուրեմն դու օգտվում ես քո պաշտոնական դիրքից, որ ուսանողների շանտաժ անես, հա? Հեսա ես քեզ ցույց կտամ։ Դավիթ։ Աննա, դու մի խառնվի։ Պաստորեն ուզում ես Աննային առաջարկություն անես, հա? Հələ մի այդ առաջարկությունը ինձ արա։ Հələ ինձ արա։ Մի րոպե, ինձ արա կտեսնես ես քեզ ինչ պատասխան եմ տալու։ Դավիթ, հələ հանգստացիր։ Ընկեր Հարությունյանը շատ նորմալ առաջարկություն է արել։ Մի րոպե, ընկեր Ցնցուղյան, այսինքն դուք բանդա եք, հա? Դուք եք սրա հետ աշխատում։ Ասեմ ավելին, Աննան էլ համաձայնվել է։ Ո՞նց Աննան համաձայնվել, այսինքն։ Ընկեր Հարությունյանը Աննային տանում է Իտալիա արշավախմբով պեղումների։ Պեղումներ, կներեք, իրոք կներեք, ես ինչ խառնվել, որ մտածում կպցնել ասում, ես կներեք։ Ոչինչ խնդիր չկա Դավիթ ջան, հասկանում եմ, երևի սխալ եմ արտահայտվել։ Դե վերջ, եւս մեկ կոնֆլիկտ հարթեցի, սենց որ գնա այդ խաղության Նոբելյան մրցանակը Թրամփից ավելի շուտ եմ ստանալու։ Ժորիկ ձև, արդեն 2 անգամ ջղայնացել է։ Այս անգամ էլ որ բռնեց հանելու է մարշ բրասոկի։ Են էլ պոլնի էկիպիրովկով։ Այդ տղա, դու բանակում չես ծառայել։ Ինչ ես լծրե պարտանկեքի մեջ։ Ես տեղ եմ հանգիստ։ Չհասկացա։ Ես դու լավ չես հասկանում այդ տղա։ Քեզ քանի անգամ ասացի ոչ մի համերգ։ Երևանի սիրուն սվետիկ, ունքերդ կաման, հաստատ գիտեմ, որ սեր ունես միայն ինձ համար, ինչպես անուշիկ ժորիկ է յարուն ես, Երևանի սիրուն սվետիկ, էլի դարդուն ես։ Բայց դու ինչ ռոմանտիկն ես, չունենամ քեզ։ Շվետես, դե դու գիտես, որ ցանկացած երաժշտական գործիք կարող եմ քանդել հավաքել, դու գիտես, չէ, ես գործիքներից լավ եմ։ Չունենամ քեզ ժորիկ։ Այ տղա, ինչ ես գիտարդ ջուր առել կանգնել, նվագի։ Ժորիկ, դու էլ երգի։ Աշուն դարձած քեզ եմ կանչում, ուր ես իմ անգին, քեզ իմ սիրո ծաղկած այգում, միշտ եմ ես սպասում։ Անուշ, լավ ստացվեց, չէ՞։ Արդեն շորիկը վրաս լինում է։ Ինչի դուք հասկացում եք, որ պետք է ստացվի։ Անուշինի հարեցման կուրսից դեռ ոչ ոք չի բողոքել։ Ճիշտ է, դու առաջինն ես, բայց չես բողոքում, չէ՞։ Ոայ, ես ոտքերս խիս ինձ բռնվեց, բայց միևնույնն է, ես գնալու եմ ու այդ շանսը ձեռքիցս չեմ կարող բաց թողնել։ Դե գնացի։ Բակա։ Ինչ։ Անուշարի ինձ մուտար, ծիտրած է ճարվածության վրա։ Բարև ձեզ ընկեր Ցնցուղյան։ Բարև գոր։ Մի վարկյան քեզ կարելի է։ Ինչ որ բան է եղել։
Եթե նորվա դեպքի հետ է կապված, ասեմ, որ ես մեղք չունեմ։ Կուրսեցիներս իրենց կամքով են իջել համալսարանի բակ շարային անելու։ Չէ, լրիվ ուրիշ պահ է։ Լսել եմ գիտար ես նվագում։ Դե հա, Ես քեզ մի խնդրանք ունեմ, դուք էլ բայց դրա մասին ոչ ոք չպետք է իմանա։ Ասեցի դարի իմ ընկերուհին, կլինես կյանքիս թագուհին։ Ասեց ջունես ավտո ջունես տուն, ջունես անգամ սեբական կատուն։ Չիլի, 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 չիլինի չկնախ սիրո պատմություն։ Բարձով կապրենք մենք ավանում, իսկ մեղրամիսը սևանում։ Ասես ջունես հի ու առիփող, նիս հեռու այ անհաջող։ Չիլի, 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 չիլի չկնախ սիրո պատմություն։ Չիլի, չիլի։ Գորջան, դու կստանաս։